Երկու հայտարարություն եմ ուզում այս առիթով վկայակոչել։ Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով դեսպանը, որը մոտավորապես մեր հեռուստադիտողի համար ասենք, որ համարժեք է Էդմոն Մարուկյանի զբաղեցրած պաշտոնին, հարցազրույց է տալիս հինգշաբթի կամ ուրբաթ օրը, եմ աստուի գորի չեմ հիշում, Ազատություն ռադիոկայանին, և ասում է, որ Հայաստանը պետք է վերանայի ոչ միայն անկախության հռչակագիրն ու սահմանադրությունը, որոնք խնդրահարույց են, այլ նաև ԱԳՆ կայքը, մեր ԱԳՆ-ի մասին է խոսքը, որտեղ այնտեղ նշված է, որ Լեռնային Ղարաբաղը պատմական տարածք է հայկական։ Տեսեք, ուր են ասել։ Իսկ դասագրքերը վերանայելու պահանջել են դնելու, կասկած չունենք։ Դա արդեն իսկ վերանայվում է, պետական դոկումենտ համարվում, հանրակրթական դպրոցներում մատուցվող, ասենք, հայոց պատմությունը, և կասկած չունենք, որ այդ դասագրքերում, եթե նշված լինի պատմական ուրեն, օրինակ, պատմական ուրեն հայկական Արցախ, դա շատ տարակ վիճարկելու ադրում։ Բայց ամենակարևոր բանը, որ ասում է Համիր Բեկովը, դա այն է, որ Հայաստանը պետք է հետ վերցնի մի հետ և այլ դատական ազյաններ ներկայացված իր բողոքները։ Սա նշան, հա, դա անմիջապես հաջորդում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ԿՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյանի մի ռեպլիկ, երբ որ Սպուտնիկ Արմենիայի թղթակիցը նրան հարցնում է ճեպազրույցների ժամանակ, թե արդյոք պատրաստվում է Հայաստանը միջազգային քրեական դատարան կոնկրետ ադրբեջանցի պաշտոնյաների վրա դեմ հայց ներկայացնել, նա բառացիորեն պատասխանում է, որ կոնկրետ սուբյեկտի և անձի դեմ չի լինելու իրենց հայցը, այլ հանցագործությունների մասով։ Արդեն իսկ գործել է, այսինքն։ Միանշանակ։ Մեկ օրում փորձում են իրականություն դարձնել Ադրբեջանի ցանկությունը։ Եվ փորձել են այնպիսի հայտարարություն անել, որը Բաքվում նստած իշխաններին գոհացնի կամ իրենց տերերին չզայրացնի, չդավագրգռի, այսպես ասենք։